Մենք ունենք իրականում շատ մեծ խնդիրներ։ Սկսված նրանից, որ ժամանակին, սովետական միության ժամանակ, երբ որ մարդիկ սովորում էին Մոսկվայի տեքստիլ ինստիտուտում եւ այլն, իրանց մոտ կուրսում կար դիպլոմային, ոչ թե դիպլոմային, ամեն տարի իրանք քննություն հանձնելուց, իրանք անցնում էին այդ տարվա հավաքածուն նվիրված էր լինում իրանց ազգային հագուստին։ Ու բոլոր դիզայներները ուզում էին, չէին ուզում, իրանք պետքա պատրաստեին հավաքածու։ Անում էին սքեչեր, ընտրում էին ձևվածքները, կտորները, խորանում էին, ուսումնասիրում էին, հիմա դա մեր մոտ չկա։ Երբի չունենք այդ մասնագետը, որը պետքա դասավանդի, կամ այդ մասնագետը կա, ուղղակի բուհերը չեն հրավիրում այդ մասնագետներին։ Սկսենք առաջինը դրանից։ Երկրորդը, ես որպես մասնագետ, երբ որ ես հնդրում եմ որևէ մի բան կապված տարազի հետ, ես առնչվում եմ շատ մեծ խնդիրների հետ։ Առաջինը, այո, ունեմ շատ սիրուն գրքեր, թե գեղարվեստական նկարած, թե ֆոտոներ եւ այլն, բայց չկա ամենակարևորը դիզայների համար։ Դրա համար ես կուզենամ, երբ որ տենց մի հատ մարդ լինի, որը որոշի, որ պետք է այդ գիրքը նորից տպի, բանանի, անպայման դիզայներներն է հրավիրում։ Ինչու՞ է խնդիրը։ Որովհետեւ մենք չենք տեսնում ձևվածքը, որը շատ կարևոր է տարազի մեջ։ Մեր հայկական տարազի մեջ շատ յուրահատուկ ձևվածք կա։ Դա այսօրվա ձևվածքը չի, իրանք սա ավելի գեոմետրիկ կտրվածքներ ունեն, ու ամեն մեկ իրանց շատ հետաքրքիր ձևվածք ունի, ու ամեն տարբեր թևը ոնց է նստացրած եղել, ուսերի կարերը ոնց է եղել, կրծքի վտճկաները ոնց է, դրանք սա տարբեր են եղել։ Բայց մենք այսօր ֆոտոյի մեջ նույնիսկ որ նայենք, մենք դա չենք տեսնում։ Դրա համար պետք է լինի գիրք, որտեղ պետք է լինի տարազը, կողքը պետք է լինի բանը, պրոստը կոնստրուկտիվ ձևվածքը, լուպայով պետք է մեծանա, որը երևա վրայի ասեղնագործությունը, որովհետև շատերը որ ասում են, այս ով որ արել է, սխալ տարազ արել։ Հա, մենք մասնագետները կարող է ուսումնասիրել են, բայց այդ մասնագետները մի քանի հոգի են, իսկ դիզայներների համար դա պետք է խոշոր լինի, որ մարդը տենա ինչ թել է ասեղնագործվել, ինչ խոշորությամբ, ինչ ձև է այդ ասեղնագործությունը գնացել։ Եթե մենք ուզում ենք, որ մենք կարողանանք մեր հետագա սերունդի համար թողենք ինչ որ մի հատ, չգիտեմ, կտակ, տենց ասել, ուրեմն մենք պետք է այսօր աշխատենք, հենց տենց բաների վրա, ոչ թե ուղղակի տարազի գրքերը անելով, կամ ասելով մենք ինչ լավն ենք, կամ ինչ վատն ենք, այդ սաղ մանրամասն պետք է լինի, պետք է լինի գրված խոսքի մասնագետները, մենք ունենք հիանալի մասնագետներ, կտորի խտությունը, ինչ կտոր է եղել, ինչ գործվածք է եղել, այդ ամենը շատ կարևոր է, ու անցնեմ ձեր հարցին, շատ կարճ կպատասխանեմ, նայեք, դիզայներների մոտ ոչ թե կարևոր է նայա, որ ինքը հենց նույն տարազը լիզի, ասի, ես հայկական տարազ եմ մատուցում, ես տաղանդավոր, ոչ, մենք նայում ենք մեր ոգեշնչման աղբյուրը, կարող է ինձ դուր գա թևերը, ես օգտագործեմ միայն թևերը եւ իրար ձևվածքը, կարող է օգտագործեմ միայն ասեղնագործել, կարող է օգտագործեմ այդ դարաշրջանի կամ այդ շրջանի գունային գաման տարազի, ինձ դա հերիք է, կամ կտորների ընտրությունը, դիզայներները մի քիչ ուրիշ ձև են բանանում եւ շատ կարևոր է, օրինակ, եթե կհիշեք մի քանի տարի առաջ, մոտ մի 10 քանի տարի առաջ Շերդինոյի դիզայներներից մեկը եկել է Սերգեյ Փարաջանովի թանգարան, ոգեշնչվել էր մի կոլաժից ու գնացել է մի հատ մեծ հավաքածու էր արել, որը Fashion Week-ին ցույց էր տվել հենց ժանյակները, որը Սերգեյ Փարաջանովը օգտագործել էր իր կոլաժի մեջ, ավել ոչ մի բան չէր օգտագործել։ Դրա համար ես ուզում եմ ասեմ, մենք այսօր ունենք լիքը հուճ դատարկ տեղեր, որը պետք է լրացնել, սահմանել, որ սա սահմանն է, ու դրանից հետո նույն դիզայներից, նույն մասնագետներից, որոնք սխալներ են գործում, ասել, որ սա սենց է պետք անել, նա նենց է պետք անել, որովհետև մենք այդ ինֆորմացիան այսօր չունենք, ոչ էլեկտրոնային ունենք, ոչ գրքերի տեսքով ունենք, ոչ ինստիտուտներում են դասավանդում այդ ամեն ինչը։ Ստիպողական ես համարում եմ դիզայները առաջի կուրսում պետք է անի դիպլոմային բան, նու հավաքածու հենց նվիրված տարազին։ Ու մասնագետներն արդեն ներկա գտնվեն, որ կարողանան խոսեն, պարզաբանեն եւ ուղղություն տան դիզայներներին։